Շարունակում են գլխավոր թեման եւ առաջիկա օպեններին դրա վերաբերյալ զրուցելու եմ համայնքային համախմբման եւ աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Օլեգ Դուրգարյանի հետ։ Բարի երեկո, պարոն Դուրգարյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Դուրգարյան, Լիդիան Արմենիա ընկերությունը 100% իր բաժնամասերի 12.5%-ը կնվիրաբերի Հայաստանին, վարչապետն էլ հայտարարել է, թե ամուսարիի շանքի հանքի շահագործման առիթով իրենց բոլոր մտահոգությունների պատասխանները ստացել են, բարձր ստանդարտներով հանքարդյունաբերություն են իրականացնելու։ Ինչպես վերացան այն բոլոր մտահոգությունները, որոնք կային այս ժամանակի ընթացքում, կամ վերացան արդյոք դրանք առնվազն քաղհասարակության շրջանում։ Քաղհասարակության համար այդ հարցերը մնում են չպարզաբանված, այսինքն այդ հայտարարությունները, որոնք հնչում են, իրենք որևէ ավերս չունեն, հա, քաղհասարակության արտահայտած մտքերի եւ մտահոգությունների հետ, եւ կասեի նույնիսկ ավելին, հա, այսինքն նաեւ միջազգային հանրության որոշակի միջազգային կազմակերպությունների հետ որևէ ավերս չունեն, որովհետեւ հենց ինչպես նաեւ նշվել էր, հա, անցյալ տարվա նոյեմբեր-դեկտեմբերին Բեռնի կոնվենցիայի կոմիտեի 43-րդ նիստը, հա, ու կոչ էր արել, որպեսզի ասենք ամուսարում աշխատանքները դադարեցվեն, այսինքն մտահոգություն հայտնելով, որ այդ աշխատանքները կարող են ազդել կոնվենցիայի ներքո գտնվող, հա, կենսատարածքների եւ տեսակների ընդհանրապես, ասենք, հա, վրա եւ վնաս կարող են հասցնել։ Այս գործընթացը, որը որ գնում է, ինքը կարծես թե հասարակությունից եւ հանրային կարծիքից բավականաչափ հեռու է, ի վերջո հասարակությունը հայաստանյան, ես կասեի ոչ միայն, այսինքն հենց Ջերմուկի, ինչը առաջ երկին, այլ հայաստանյան հասարակությունը ինքը իր խոսքը եւ վերաբերմունքը ասել էր սկսած, հա, այն 2018 թվականից քաղաքացիական ակցիաներով եւ այն պահանջներով եւ դրանից հետո նաեւ LRD-ի կողմից իրականացված հետազոտությունների հիման վրա եւ քաղաքասարակությունը սպասում էր, որպեսզի մոտեցումը լինի այնպիսին, որը որոշակի հարցերին պատասխան կտա, այսինքն խոսքը առաջի հերթին նոր շմակ գործընթացի վերաբերյալ է, որովհետեւ այն մտահոգությունները, որոնք արկա են եղել, նրանք չեն փառատվել միանշանակ։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք այն երբեխվածությունը, այսինքն կառավարությունը, նախարարները, գերատեսչությունները ասում են մի բան, որը ընդհանրապես քաղաքասարակության ասվածից չի բխում։ Ի վերջո այն քաղաքացիական պայքարը, որը որ եղել է, Հայաստանի հանրույթի խոսքը կարծես թե վերցվել եւ դրվել է մի կողմ, եւ այս պահին նաեւ աչք է փակվում, նաեւ արհամարվում է միջազգային, հա, կոնվենցիաների կողմից ուղերձները։ Իդեպ պետք է նշեմ նաեւ, որ նույն Բեռնի կոնվենցիան ժամանակին ցանկություն է ունեցել կոմիտեն գալ տեղում եւ ցանոթանալ իրավիճակին, եւ ժամանակ կառավարությունը ասել էր, որ մենք այդ հարցերը տեղում ոնց որ կլուծենք։ Լուծել է հետեւյալն է, որ այսօր հայտարարվում է, որ փառատվել են բոլոր այսպես ասած կասկածները, եւ թե ում համար են փառատվել, կոնկրետ կառավարության եւ կոնկրետ պաշտոնատար անձանց համար միգուցե ինչ որ չափով փառատվել են, ինչը սակայն հասարակությանը հասանելի չէ։ Իսկ առհասարակ ես կարծում եմ, որ ընդհանրապես չի կարող փառատվել այն, ինչ որ արդեն ժամանակին արձանագրվել է, եւ այն խնդիրները, որոնք արկա են եղել, իրենք չեն վերջացել։ Ի վերջո նաեւ պետք է նշենք, որ Եվրասիական զարգացման բանկը, որ այդ նախագծում պատրաստվում է, հա, ներդրումներ կատարել, ինքը եւս որոշակի, հա, այսպես ասած, ուսումնասիրություններ է իրականացրել, եւ այդ ուսումնասիրությունների արդյունքները այս պահին եւս հասարակությանը հասանելի չեն, այսինքն ինչպես է դա փառատվել, դա միայն հայտնի է երևի թե կառավարության անդամներին։ Ի վերջո կառավարությունը պետք է հաշվի առնի, որ այս հայտարարությունը Հայաստանի հանրույթի անունից է անում, ոչ թե հենց իրենց անունից է անում, ապա այստեղ է, որ կարելի ասել, որ ոչ, քաղհասարակությունը կանգնած է նույն տեսակետներին, այսինքն նույն պահանջներին, նոր շմակ գործընթաց իրականացնելու, աշխատանքները դադարեցնելու պահանջով։
Պետք է նաև նշեմ, որ դեկտեմբերի 26-ին 2023 թվականին կոնկրետ ամուսարի պաշտպանները հայտարարություն, հա, այսինքն ամուսարի քաղաքացիները հայտարարություն տարածեցին, որտեղ հստակ նշվում են իրենց պահանջները եւ այն մասին, որ ոչինչ չի փոխվել եւ չպետք է արհամարվի իրենց պայքարը, եւ կոչ էին անում նաեւ Եվրասիական զարգացման բանկին որևէ ներդրում այդ ուղղությամբ չիրականացնել, որովհետեւ խոսքը գնում է իրենց կենսատարածքի մասին, իսկ այն կասկածները, որոնք իրենք ունեցել են, դրանք չեն փառատրել։ Ի վերջո պետք է հաշվի առնել, որ Հայաստանի հասարակությունը իր պայքարը, հա, ամուսարում դադարեցրել է այն ժամանակ, երբ որ Հայաստանի առաջ կանգնած էին շատ դժվարին խնդիրներ, այսինքն ազգային անվտանգության, անվտանգային խնդիրներ, եւ այդ ժամանակ հասարակությունը առաջնայնությունը տալով, հա, այլ հարցերին, կարծես իր պայքարը դադարեցրեց, որպեսզի լինի պետության հետ նույն քայլվածքի մեջ, եւ սոցիալական լարվածությունը Հայաստանում թուլանա։ Բայց կարծես թե այդ ժամանակահատվածից օգտվում են, հա, եւ այդպիսի որոշումներ են կայացվում, այնինչ վստահ եմ, որ բացի քաղ հասարակություն, նաև Ջերմուկ համայնքի բնակիչները, որոնք որ շատ մտահոգված են այս պահին եւ դրա մասին հաղորդագրությունները անընդհատ լինում են, իրենք իրենց ասելիք ունեն եւ առանց իրենց լսելու, հա, առանց իրենց լսելու նման որոշումներ կայացնել կամ նման հայտարարություններ անել ինքը հաստատ չի խոսում հասարակության մեջ եւ երկխոսության մեջ լինելու մասին։ Կարծում եմ, որ այդ հարցը պետք է դառնալ լայն քննարկման առարկա հասարակությունում եւ առաջիկայում նաեւ կարծում եմ, որ պետք է քննարկումներ ընթանան հասարակության մեջ, իսկ այն, որ պետք է շմակ նոր գործընթաց այնտեղ իրականացվի, դա միանշանակ է, որովհետև այն բոլոր խնդիրները, այն բոլոր փորձագետների կողմից, անկախ փորձագետների կողմից, տարբեր կազմակերպությունների կողմից արձանագրված խնդիրները իրենք չեն վերացնում։ Պարոն Դուրգարյան, ինչպես ում կողմից պիտի իրականացվի այդ շմագը շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատումը, որովհետև եթե օրինակ դա իրականացնի պետության կողմից հրավիրված ինչ-որ մի կազմակերպություն, դրա արդյունքները կարող է քաղ հասարակությանը, Ջերմուկի հասարակությանը կամ բնապահպանների համար գոհացուցիչ չլինեն, եթե կան անկախ ինչ-որ դիտորդներ, միգուցե դրա արդյունքները վիճարկելի լինեն արդեն պետական կողմի համար, կոնկրետ այդ գործընթացը ինչպես եք պատկերացնում, ում կողմից։ Շմա գործընթացը կոնկրետ նախաձեռնվում է, նախ պետք է նշեմ, որ 2018 թվականին, հա, մեկնարկած քաղաքացիական պայքարը, այսպես ասած, ինքը բերել էր նրան, որ 3 տարի, այսինքն ամուսարում աշխատանքներ չէին իրականացվում արդեն, եւ ըստ օրենքի իրականում պետք է այդ թույլտվությունները, որոնք առկա էին, իրենք պետք է չեղյալ համարվեին օրենքի ուժով եւ նոր շմակ գործընթաց գնար, այսինքն նախաձեռնվեր նախաձեռնողի կողմից շմակ գործընթացը ինքը իրականացվում է, հա, պետության շրջանակներում, այսինքն պետությունն է լինում շմակ գործընթացի վերահսկողը եւ եզրակացություններ տվող, տվյալ դեպքում շրջակա միջավայրի նախարարությունը, եւ մենք պետք է հիշենք, որ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում օրենք փոխվեց, հատուկ օրենք փոխվեց, ընդերքի մասին օրենքը, փոփոխություններ կատարվեցին, որով այն ընկերությունները, որոնք չեն կարողացել, այսպես ասած, իրականացնել իրենց գործունեությունը քաղաքացիական ակցիաների պատճառով, ապա օրենքի ուժով իրենց լիցենզիաները պետք է այդ կտրվածքով երկարացվեն։ Եվ կարծես թե հենց այդ օրենքի փոփոխությունը միակ ու միակ, այսինքն ամուսարում հանքը շահագործելու համար է կատարվել, այսինքն փոխվել է, որպեսզի լիցենզիայից տվյալ ընկերությունը չզրկվի եւ նոր շմակ գործընթաց չընթանա, որովհետեւ նոր շմակ գործընթացը արդեն ենթադրում էր ավելի լայն մասնակցություն հասարակության այդ պրոցեսին, ավելի լայն մասնակցություն, ավելի մեծ ուշադրություն, ինչը բնականաբար
միգուցե եւ դժվարացներ, հա, այսինքն տվյալ դեպքում նախաձեռնողների կամ պետության, այսպես ասած, պետության աշխատանքը դիրքը այն առումով, որ այսինքն պետք է շատ ճիշտ աշխատանքներ իրականացվեն, այսինքն շատ բարձր փորձակնություններ իրականացվեն, որովհետեւ հասարակության ուշադրությունը այդ դեպքում շատ ուժեղ կլիներ, եթե նոր շմագ իրականացվեր, բայց դրա միջով չանցնելու համար, այսինքն պետությունը մերժեց, հա, այսինքն այդ, եւ Հայաստանի Հանրապետությունում հաճախ է լինում այսպես, որ օրենքներ են փոխվում, օրենքներ են ստեղծվում, որոնք որ սպասարկում են ընկերությունների շահերը, այսպես ասած, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության օրենսդրությունն էլ այդպեսին, որ հաշվի առնում ամենաշատը հենց ընկերությունների շահերը, իսկ համայնքի բնակիչների, այսինքն ձայնը, ինքը մնում է ստվերում։ Եվ տվյալ դեպքում մենք գործ ունենք այս պայն դրա հետ, այս իրավիճակում ենք գտնվում, եւ ելի որ ուշ չէ, քանի որ մենք ունենք, հա, նաեւ Եվրոմիության հետ, հա, լայնված համապարփակ գործընկերության, հա, համաձայնագիր, դրա մեջ եւս մասնակցությունը համայնքի բնակիչների ինքը մեծ կարեւորություն է, Հայաստանի Հանրապետությունը այնտեղ եւս տանձնած պարտավորություններ ունի, եւ մենք պետք է ընդառնանք դրան համահունչ։ Չի կարող անտեսվել տարիների ձայնը, մարդկանց տարիների ձայնը, որոնք որ խոսել են խնդիրների մասին, որոնք որ դեմ են եղել, այսինքն այդ գործընթացին, իրենց ձայնը չի կարող ուղղակի անտեսվել, այսինքն վերցնել եւ ասել, չէ, գիտեք, մենք այլևս չենք գնում, այսինքն ձեր պահանջների հետևից, եւ այսպես ամեն ինչ նորմալ է, մենք համապատասխան որոշումներ ենք կայացնում։ Այնտեղ խոսվում էր նաեւ, որ Հայաստանի Հանրապետությունում, հա, գլնի այնպիսի մի հատ նոր մոդելի որակի հանքարդյունաբերություն, որը որ օրինակելի կլինի, մենք չենք կարող ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում խոսել որակյալ հանքարդյունաբերության մասին, ունենալով այն խնդիրները, որոնք որ այսօր ունենք։ Եթե մեր օրենսդրությունը ի վիճակի չէ, եթե մեր օրենսդրությունը կամ միգուցե նաև գերատեսչությունները ի վիճակի չեն ապահովել արդեն իսկ հիմա գործող, ասենք, ընկերությունների պատշաճ որակը, վերացնել սպառնալիքները դեպի շրջակա միջավայր կամ մարդու առողջություն, այսինքն եթե մենք ունենք օրենսդրական բաց, ապա տվյալ գործունեությունը ևս այդ օրենսդրական բացի շրջանակներում է լինելու բոլոր իր հետևանքներով, որովհետև չես կարող դու ոլորտը լավացնել եզակի դեպքերում, երբ որ ամբողջ համակարգում առկա են խնդիրներ։ Նման հայտարարություններ մենք նույնիսկ մինչև հիմա Հայաստանի Հանրապետությունում չունենք, հա, հանքարդյունաբերության, մարդու առողջության վրա ազդեցության գնահատման, հա, համակարգեր, վնասների փոխհատուցման մեխանիզմներ, մարդիկ վնասներ են կրում, որևէ փոխհատուցում չեն ստանում, այսինքն ամբողջապես գտնվում է առողջապահության համակարգից, բնապահպանության համակարգից դուրս այդ խնդիրները, եւ մենք այս պետության մեջ ստեղծում ենք եւս նոր մի հատ, հա, ընկերություն, ու ասում ենք ամեն ինչը բարձր որակի է լինում, հնարավոր չի ուղղակի։ Մենք պետք է հիմա գնանք Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ տվյալ ոլորտում, հանքարդյունաբերության ոլորտում, ընդերքի ոլորտում, շրջակա միջավայրի պահպանության ոլորտում, առողջապահության ոլորտում մի շարք բարեփոխումների։ Մեր Հայաստանի Հանրապետության հանքարդյունաբերության ոլորտի ռազմավարությունը պետք է սպայի դրության, որը ի դեպ անցյալ տարի է հաստատվել կառավարության կողմից առանց զեկուցման, և քաղհասարակությունը դեմ է արտահայտվել այդ ռազմավարության ընդունմանը, որովհետև տեսել է, որ ինքը անկատար է դերևս, այսինքն այդ փաստաթուղթը պետք է վերանայվի, և Հայաստանի Հանրապետությունում պետք է օրենսդրություն համապատասխանեցվի այդ ռազմավարությանը համահունչ, որպեսզի նաև մենք կարողանանք բարելավել հանքարդյունաբերության ոլորտը Հայաստանում և ստեղծել տարբեր սոցիալական խմբերի, բիզնեսների միջև փոխվստահության նաև մտնելու։ Առանց դրա անելու մենք բնականաբար չենք կարող բարձր որակներ ապահովել պետական մակարդակովի նկատմամբ, նաև եւ այս պայի դրությամբ ամենակարևորը դա հասարակության հետ երկխոսության գնալն է, այսինքն հասարակության պահանջները լսելն է, համայնքի բնակիչների պահանջները լսելն է, որովհետեւ
ժողովրդավարությունը հենց տեղական ժողովրդավարությունից է սկսում, առաջ երթին հենց բնակիչների ձայնը պետք է լսելի լինի եւ չանտեսվի։ Այս պահին էլ եթե դուք հետևակ սոցիալական ցանցերում համայնքի բնակիչներից արտահայտվում են եւ իրենց մտահոգություններն են հայտնում այսօրվա հնչեցված մտքերից։ Պարոն Դուրգարյան, նշեցիք, որ 2018-ից հետո իհարկե ամուսարի շուրջ իրավիճակը մի փոքր թեժացավ, թե քաղաքասարակությունը, թե բնապահպանները, թե ազդակիր համայնքների բնակիչները սկսեցին իրենց ողոքի ձայնը բարձրացնել, այնտեղ ամուսարի պահապանները սկսեցին հսկել հանք տանող դեպի Սար տանող այդ երեք ճանապարհները, բայց ըստ էության 2020-ից հետո ինչ որ առումով այդ պայքարի ոգին մարեց, իհարկե հասկանալի պատճառներով ու դեռևս մինչև այս պահը պայքարի ոգին դեռևս շարունակում է որոշակյորեն մարած մնալ, ամենայն դեպս համեմատած 18-ից սկսած մինչև 20 թվականի ժամանակահատվածներին։ Հիմա ինչպիսին եք դուք հավանական համարում, ինչպիսին է հավանականությունը ըստ ձեզ, որ քաղաքասարակության բնապահպանների եւ ազդակիր համայնքների բնակիչների արձագանքը կհասնի այն նույն մակարդակին, որը կար 2018-ին եւ ըստ էության որոշակի քննարկումների փուլ կմտնի այս գործընթացը։ Նայեք ինչպես է, 2018-ից հետո ուրեմն հավատ կար հեղափոխությունից հետո մարդկանց մեջ, որ իրենց ձայնը լսելի կլինի եւ մարդիկ արտահայտում էին իրենց բողոքը ձայնի միջոցով, այսինքն եթե մենք համեմատենք ամուսարի պայքարը, ինքը որոշ դրվագներով նաեւ նման էր հեղափոխական գործընթացներին, ճանապարհներ փակել, այնտեղ հա պանջներ դներ, այսինքն քաղաքացիական այսպիսի ակտիվ դրսևորումներ էին, որոնք համահունչ էին հեղափոխության ոգուն եւ այն փոփոխություններին, որը հեղափոխությունը բերում էր, բայց պայքարը ինքը տարբեր ձևեր ունի, այսինքն եթե կառավարությունը այս պայն լսելի չի դարձնում հասարակության ձայնը, հասարակությունը միևնույնն է պայքարում է, ինչպես նշեցի, քաղաքացիները իրենք հայտարարություն էին տարածել դեկտեմբերին, որ իրենք պատրաստ են կանգնել իրենց հողերի պաշտպանության շուրջ։ Ստեղ նաև մի բան պետք է նշեմ, որ 2020 թվականից հետո օբյեկտիվ պատճառներով բնականաբար եւ ամուսարի պաշտպաններից շատերը, որոնք որ մեկնել էին նաեւ պատերազմ, նրանցից մարդիկ կան, որոնք զոհվել են, եվ դրանից հետո անվտանգային խնդիրները չվերացան, դրանից հետո նաև հենց Ջերմուկը անվտանգային մեծ խնդիրներ ունեցավ, եւ այս պահին էլ մենք ընդհանրապես զերծ չենք անվտանգային խնդիրներից, այսինքն այդ մարդիկ մտահոգություններ ունեն եւ միշտ էլ մտածել են, որ այսինքն ինչ որ ձայն բարձրացնելը կարող է վնասել ընդհանուր անվտանգության, հա, բայց այսօրվա դրությամբ բնակիչները նաև այլ անվտանգային խնդիրներ են տեսնում։ Իրենք նշում են, որ այստեղ հա նման, չգիտեմ, գործունեության դեպքում իրենք ավելի թիրախավորված են դառնում որպես համայնք, այնինչ համայնքը ընդհանրապես իր ապագան բնակիչները կապում են զբոսաշրջության զարգացման հետ, ինչպես դա միշտ եղել է, եւ այդ ուղությամբ են իրենք պատրաստվում աշխատել։ Այդ նշանակում է, որ մարդիկ տարիներ շարունակ այնտեղ գյուղատնտեսության, զբոսաշրջության, բնակավարներում մեծ ներդրումներ են կատարել եւ հիմա մտածում են, որ իրենք վտանգում են, հա, իրենց բիզնեսները, եւ իրենք ասելիք ունեն եւ ասելիքը կդրսեւորվի առաջիկայում, կարծում եմ, իրենց ասելիքը, բայց այն, որ հասարակությունը ասելու տարբեր ձևեր է ունենում, այսինքն դա կարող է լինել հայտարարություն, նամակներ, չգիտեմ, տարբեր քաղաքացիական խաղակցիաներ, այս պահի դրությամբ մենք տեսնում ենք հայտարարությունների ձևաչափը, թե ինչպիսին կլինի հետագայում, դա կապված է նաև, այսինքն, կառավարության կոնկրետ քայլերից, որովհետև չեն հավատում համայնքի բնակիչները, մինչև այս պահն էլ չեն հավատում, որ ծրագիրը կիրագործվի, որովհետև իրենք ունեն ներքին համոզում իրենց մեջ, որ ամեն դեպքում իրենց ձայնը լսելի է լինելու թե միջազգային հանրությանը և թե տեղական կառավարության։ Այսօրվա հայտարարությունները ևս մեկ անգամ եկան ապացուցելու, որ դա միգուցե նաև այդպես չլինի, բայց այն, որ մարդիկ հաստատակամ են իրենց կարծիքի մեջ և առաջիկայում նաև իրենց ձայնն են բարձրացնելու, դա միանշան է։
Միշտ չէ, որ քաղաքացիական պայքարները իրենք երկար sense դիմանում են եւ այլն, մարդիկ երբեմն նաեւ հոգնում են, բայց այս դեպքում հոգնածությունը չէ, այս դեպքում երկու պատճառով է, որ մարդիկ կանգնել էին. Մեկը դա այն, որ հավատում էին, որ իրենց ձայնը լսելի կլինի, եւ երկրորդը դա հենց անվտանգային խնդիրն է։ Պարոն Դուլգարյան, շնորհակալ եմ ձեզ միանալու եւ թեման վերլուծելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Առաջին եթերում գլխավոր թեման էր, ես Հակոբ Գևորգյանն եմ, կհանդիպենք։